Bu arada çok can. Şurada kumen kalan car parking gerekti. Uha, omen city parking rejimum level 10'ı in. Günatink. Tak. Ուզում ենք երեք աստղով անցնել։ Ուստեղ պետքա, ահա, ֆեն։ Ոչ, այս տված գետնի տակի պարկինգ պետքա մտնենք, բայց չէ։ Սիմոն ձևերով պետքա այստեղ պարկինգ անենք։ Շատ կարճ ու հեշտ ուղիներ։ Իսկ ամբան